Օրեր առաջ արտակարգ դեպք է տեղի ունեցել Արարատի մարզում։ Ժամը 12:50-ի սահմաններում Վեդի բժշկական կենտրոնից Ներքին գործերի նախարարության ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Վեդիի բաժին ահազանգ է ստացվել, որ կրծքավանդակի առաջնային պատի օտար մարմին վնասվածքով իրենց մոտ է տեղափոխվել մի երեխա։ Շամշյանը հայտնում է, որ հիվանդանոց է մեկնել ոստիկանության Վեդիի բաժնի հերթապահ խումբը։ Ոստիկանները այնուհետև մեկնել են Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն, որտեղ բժիշկները ոստիկաններին հայտնել են, որ երեխան վիրահատարանում է։ Մինչ Սուրբ Աստվածամայր ԲԿ-ի աշխատակիցները պայքարում էին երեխայի կյանքի համար, ինչը նրանց հաջողվել է, արդեն նշված ԲԿ-ում հետազոտման արդյունքում պարզվել է, որ երեխան իրենց մոտ է տեղափոխվել կրծքավանդակի ծակած վերք ախտորոշմամբ։ Վեդու ոստիկանները պարզել են, որ նա Արարատի մարզի բնակիչ 14-ամյա Սիսակ Ան է։ Ոստիկանները պարզել են, որ վերջինս հունիսի 6-ին 12:30-ի սահմաններում իրենց տան բակում իրենց պատկանող օդաճնշիչ հրացանով բակում առկա ծառին է կրակել ու գնդակը հետադարձ է կատարել ու դիպչել Սիսակ Ա-ի կրծքավանդակին։ Դեպքի փաստով Վեդիի բաժնում փաստաթղթեր են կազմվել ու փոխանցվել Քննչական կոմիտեի Արարատի մարզային քննչական վարչության Վեդիի քննչական բաժին։